բայց սա միացանք, սա զենքը վերցրեցինք, դժվար պահին ոչ թե փախանք Հայաստանից, այլ գնացինք, ու այդ թշնամին դրանից է մեզ վախենում։ Հիմի տեսեք, մենք սա սեղ հավաքվել ենք, սրանց մի մասնագետներ ենք ունենալ, մեկը դասախոս կերնում, մեկը ինժեներ, հա, մեկը ամենքս մի մասնագիտություն կյանքի մեջ պետք է ունենալ, ու սովորում ենք դպրոցում, հետո շատ տեղեր կան, բայց այդ մասնագիտությունները պետք է, մի մասնագիտությունը դուք պետք է ունենաք, սա այդ մասնագիտությունը պետք է ունենաք։ Այդ մասնագիտությունը անունը երկրի պաշտպաններ եք։ Դրանով մենք մեր ազգն ենք ուժեղացնում, դրանով մենք հասկացնում ենք մեր թշնամուն, որ մենք ուժեղ ենք, մենք պատրաստ ենք։ Ու դրանով մենք պետք է խաղաղություն, գլխավորը մեզ համար խաղաղությունն է։ Ու մենք էլ միշտ էս պետք է մտածենք, որ ուժեղ եղնենք, որ մեր թշնամին մեզանից վախենա, չէ՞։ Համաձայն եք, թե չէ։ Վախենում։